Ռազվան հերոստատեսյան եթերում լուրերն ատվականը սկսում է իր աշխատանքը վարել ձեզ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության համագումարը դեկտեմբերի 15-ին կառաջադրի Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Գալիք նախագահական ընտրություններում իշխող Հանրապետական կուսակցությունը գործող նախագահ կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանի թեկնածությունն առաջադրելու է դեկտեմբերի 15-ին կայանալիք արտահերթ համագումարում։ Հայաստանի Հանրապետական կուսակցության խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը 3 ուշ երեկոյան ավարտված Հայաստանի Հանրապետության կուսակցության գործադիր մարմնի նիստից հետո լրագրողներին փոխանցեց նաև, որ նիստը վարել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Համագումարը կլինի դեկտեմբերի 15-ին, օրակարգում կլինի Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուի առաջադրման հարցը, հայտարարեց Շարմազանովը։ Նա տեղեկացրեց, որ գործադիրի նիստում վարչապետի փոփոխության հարց չի քննարկվել եւ ընդհանրապես այդ հարցը բացակայում է Հանրապետական կուսակցության քաղաքական օրակարգում։ Եվրոպայում առատ տեղումները կատվածահար են արել երթևեկությունը։ Ֆրանսիայի որոշ շրջաններում մեկ օրում ամսական նորմայի կիսով չափ ձյուն է տեղացել։ Ավելի քան 50,000 տուն մնացել է առանց էլեկտրաէներգիայի, քանի որ ձյան ծանրության պատճառով վնասվել են էլեկտրահաղորդման գծերը։ Բացի այդ, քամու ուժգնությունը երկրի հարավում հասնում է ժամում 130 կիլոմետրի։ Ձյունն անակնկալ է մատուցել նաև վարորդներին։ Երկրի լեռնային շրջաններում մի շարք մեքենաներ մնացել են ճանապարհին, որտեղ ձյան շերտի բարձրությունն հասնում է 40-ից 50 սանտիմետրի։ Տուժածների մասին չի հաղորդվում, սակայն հայտնի է, որ հարավ-արևելքում կորել է անգլիացի մի երեխա։ Նման իրավիճակ է նաև հարևան երկրներում։ Օրինակ Չեխիայում անդադար տեղացող ձյունն արդեն վնասել է երկաթուղային հաղորդակցությունը, ճանապարհներին խցանումներ առաջացրել։ Նույն վիճակն է Շվեյցարիայում, որտեղ ձյուն մաքրող մեքենաներն աշխատել են ամբողջ գիշեր, իսկ Գերմանիայի արևելքում կրկնակի ավելացել է ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը։ Չնայած Սիրիայում հրադադար է, բայց սպանվել է արդեն 100 մարդ։ Սիրիայում հոկտեմբերի 29-ին ապստամբների եւ կառավարական զորքերի միջև հայտարարված հրադադարի 3-րդ օրը հոկտեմբերի 29-ին սպանվել է առնվազն 100 մարդ։ Այս մասին հաղորդում է Agence France-Presse-ը, վկայակոչելով Syrian Observatory for Human Rights իրավապաշտպանական կազմակերպության տվյալները։ Ըստ իրավապաշտպանների զոհվածներից 35-ը կառավարական բանակի զինվորներ էին, 34-ը ապստամբներ, 30 խաղաղ բնակիչ։ Հրազդանի հրշեջ ծառայության ջոկատը ժամանակին դեպքի վայրում էր, նպատակ ունենալով հանգեցնելու հերթական հրդեհը։ Հրշեջ ծառայության արագարձականգման ջոկատը ստացավ հրդեհի գրանցման դեպք։ Հրազդանում գտնվող նախկին սառցեկայանի շենքն այրվում էր։ Սա ընդամենը ուսումնավարժանք է, որի գերական նպատակն է բարձրացնել ջոկատների մարտունակությունը։ Իսկ ուսումնավարժանքը իրանից ներկայացնում էր վթարված երկու բաղկացած երկու տեղամասից, առաջին տեղամասում վթարվել էր ներքին շինությունները, որտեղ որ փրկարար ջոկատը կատարեց իր փրկարարական, որոնողափրկարարական ու փրկարարական աշխատանքները դուրս բերեց տուժածներին, իսկ երկրորդ տեղամասում արդեն արկա էր ամոնիակի արտահոսք, որ հրշեջները առաջնահերթ չեզոքացրեցին արտահոսքը, այսինքն ոչ թե չեզոքացրեցին, նրանք ինչ արեցին, ջրային շիթ ստեղծեցին, որի միջոցով ամոնիակը վերածվեց ավելի թույլ լուծույթի, նաշատերի, որի ժամանակ կարելի էր արդեն աշխատանքները կատարել, ու ունդեղից էլ դուրս բերեցին էլի վիրավորներ։
Ձեզ ենք ներկայացնում հերթական ամենամյա մեծարման երեկոներից մեկը երեխաների աջակցության կենտրոնի նախաձեռնությամբ։ Երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամը կազմակերպել էր մեծարման երեկո, մեծարելով այն բոլոր բարերարներին, ովքեր այսքան տարիների ընթացքում եղել էին իրենց կողքին եւ աջակցել եւ նյութապես եւ բարոյապես։ Երեխաների աջակցության կենտրոնի հիմնադրամի տնօրեն Կամո Արաքելյանն իր շնորհակալական խոսքն ասաց բոլոր ներկաներին։ Այս երեկոն կազմակերպել է ձեզ համար, որովհետեւ դուք ամիսներ շարունակ աջակցում եք բարիքի մեջ գտնվող երեխաներին եւ տարվա մեջ մեկ անգամ մենք ուզում ենք մեր շնորհակալական երախտիկի խոսք ասել ձեզ։ Հանձնվեցին շնորհակալագրեր բոլոր բարերարներին, այդ թվում եւ Հրազդան հեռուստաընկերությանը, հիմնադրամի գործունեությունը պարբերաբար լուսաբանելու համար։ Շնորհակալագիրը տրվում է Հրազդան հեռուստաընկերության տնօրեն պարոն Մնացական Հարությունյանին։ Մեր բոլոր միջոցառումները լուսաբանվում են, պարոն Հարությունյան։ Մեծարման երեկոն առանձնանում էր գեղեցիկ կատարումներով, որոնց հեղինակը իրենք մանուկներն էին։ Առաջարկում եմ դիտել Դեֆեր կիրճի ֆոտոշարքը, որը աշխարհի հրաշագեղ վայրերից մեկն է։ Դեֆերը գտնվում է Ռեյունիոն կղզում, Մադագասկար կղզու մոտ, Հնդկական օվկիանոսի մոտ, պատկանում է Ֆրանսիային։ Այս ժամի համար նախապատրաստել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։ Ցտեսություն։